Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրատվական հերթական թողարկումն է բարձրացրել Արևմտյան Հայաստանի մեջ հայտնաբերված Անահիտ 55 գլուխը։ Արևմտյան Հայաստանի զավակները Կոմիդաս Սողոմոն Սողոմոնյան, Զաքար Քեշիչյան առաջին համերգի Երևանի մեջ համախմբված է արցախցիներուն։ Գերմանիա 25-ի նկարիչներ մեկ ցուցահանդեսին մեջ Լայպցիգի հայ մշակութային միության Փարաջանովին 100-ամյակի նվիրված ցեռնարկը։ Ածառած հանքի Անդրեին Գուլին փակտի հայտարարության մասին։ Սուրենք սեպտեմբեր գնշվի ախալքին օրը։ Չավախքեն գայն է նվաճած Արարատին քաղաքը։ Արևմտյան Հայաստանի մեջ հայկական հնագույն հողերուն վրա բացահայտված է ուշագրավ կդածո։ Պեղումներով արդյունք հայտնաբերված է հայոստիցուի Անահիտին քաղաքանդակը, որը կհանդիսանա հայկական մշակութային ժառանգության բացառիկ մասը։ Անահիտը բտղաբերության, բնության և մայրության թիցուհին մեծտեղ կզբաղեցներ հայոց ավադալիքներու համագարքին մեջ։ Անորոշ տամունքը տարածված էր ողջ Հայաստանի մեջ և հատկապես մեծ հայկի Արդաշիսյան թագավորության ժամանակաշրջանը։ Հայկական մշակույթի և հոգևոր ժառանգության պահպանման համար նման հայտնագործությունները մեծ նշանակություն ունին։ Եթե Կոմիդասը գրեր միայն անտունին, ատալ բավական կլար անոր խոշոր արվեստագետներու շարքը թասելուն համար կլոծ Դեբյուսի։ Կոմիդաս վարդապետ Սողոմոն Սողոմոնյան երգահաներ, որը հավաքել ու գրի արել հայկական ժողովրդական երգնու երաժշտությունը, ինչով դարձած ամենայն հայտնի հայերը մեկն աշխարհին մեջ և հայության շրջանը։ Անոր ծավալուն և մարակգիտ աշխատանքը, որը կատարված էր հայերու ցեղասպանության բերած ավարտության գար ժամանակ առաջ հսկայական թերակադարում ունեցել հայ մշակութային անսպարք հանձարանը գրանցելու և ստույգ կործանում են փրկելու գործին մեջ։ Կոմիդաս ծնած է Արևմտյան Հայաստան Քյոթյային մեջ, մանուկասագը ծնողները գործուցելով տարված է Իջմիածին, հայ առաքելական եկեղեցին հոգևոր կենտրոնի և ընդունված է Գևորգյան ջեմարան։ Անորը բացառեկցային ու տաղանդն աչքերն ընկեր անմիջապես կաթողիկոս հաջող անոր կգոչեր հյուրերու առաջ ելույթ ունենալու։ Հոդվածի շարունակությունը կրնակ կատարվեց Միա TV-ի ընկայքը։ Կոմիդասին թանկարան ինստիտուտին մեջ տեղի ունեցավ Շվիահատ Ուդուգար Շուշիի Բարանդա Եկչախումբի հիմնադիր գեղարվեստական ղեկավար համազգային հայ գրթական և մշակութային միության կենտրոնական վարչության ադենապետ Զաքար Քեշիչյանի և Արցախի դաշնագահ Նադեժդա Հակոբյանին համերգը։ Համերգը կգրեր միասնական խորագիրը։ Արցախի բնազատման ետք Զաքար Քեշիչյանին առաջին համերգն է, որը կհամախմբի արցախցիները Արցախեն դուրս։ 30 տարիներու ընթացքում Զաքար Քեշիչյան դարձած է արցախցիներու սիրելին, ուստի համերգը լավ առիթ է մշակութասեր արցախցիները գրգին հավաքելու և վայելելու իրենց սիրելի երաժշտին գադարումները։ Համերգի ներկայան նաև Արցախին թեմի առաջնորդը քաղաքական մշակութային գործիչներ։ Առաջին անգամ Զաքար Քեշիչյան Արցախի ժամանած 1988 թվական Երևանի խումբ ուսանողների հետ համերգներ տալու և առաջին հայացքին սիրահարված էր Արցախին։ Շուշիի Վարանդա Երգչախումբը ստեղծված է Շուշիի ազատագրության դարիներում նաթա ժամանակ հիմնադրված Արամ Մանուկյան վարժանի մշակութային խումբերը մեկն էր Վարանդա Երգչախումբը։ Ատուրենի վեր ամեն տարի Զաքար Քեշիչյանը լալով Արցախին մեջ երկու ամիս կնվիրել Երգչախումբին, պատրաստելով նոր համերգներ նոր երգացանգով։ Այս 30 տարիներու ընթացքում ստեղծված են 160-ն ավելի երգեր Երգչախումբին համար։ Լայցինգի հայ մշակութային միության կազմակերպությամբ տեղի ունեցավ Փարաջանովին 100-ամյակի նվիրված ցուցահանդես միջոցառում մոտ 25 հայ գերմանափնակ արվեստագետներու ստեղծագործություններով։ Նկարիչները ներկայացուցին Փարաջանովյան մոտիվներով իրենց գործերը, տարբեր քաղաքներին ժամանած նկարիչներու մեծ մասը ներկայացուցին իրենց նկարներուն թեմաները։ Նկարչուհին Անահիտ Մկրտչյան ամփոփ ներկայացուց Փարաջանովին գենսակրությունը երեգոն հայկական թուտուկով ջերմացուց Արտեմ Սարգսյան բացման ներկայ նաև հոգևոր հովիվ Դեր Հակոբ Հակոբյան և Հայաստանի Հանրապետության թեսպանադարի ներկայացուցիչ Սահակ Եղազարյան, ինչպես նաև Լայպցիգ քաղաքին տարբեր մշակութային միություններու ներկայացուցիչներ։ Միջոցառումը տեղի ունեցավ Լայպցիգի միջմշակութային շաբաթներուն շրջանակը, ինչպես նաև Երևան Լայպցիգ քույր քաղաքներ շրջանակը և Արևելյան Հայաստանի թեսպանության համագործակցությամբ։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև 14 սեպտեմբեր, ապա կցուցադրվի Գերմանիայի տարբեր քաղաքներու մեջ։ Քաղաքագետ Անդրեյ Նիկուլին Ալֆա Նյուզին հետ զրույցին ատենանաթարց է կատարած Բաքվի նախագահային օգնական Հիքմետ Հաջիևին հայտարարությանը, թե միջազգային հանրությունը պետք է սահմանափակումները կիրառի Արևելյան Հայաստանի զինվայր ուժերու նկատմամբ։ Հազարանց հանքի նման դիտարկումները պարբերաբար կհնչեն Բաքուն պահանջը սահմանադրական փոխություններ և որոշումները կապված սահմաններուն հետ, ինչ կներկայացվի որպես կուլիսյան խաղ խաղաղության պայմանագրին հնարավոր ստորակրման հարցին մեջ։
Փակուն գշանակե ճշում կործադել իշեցնելով անհավասար գշռության մասին, սակայն չի նշանակել, որ Հայաստանն ինչ-որ երբ կփարտադրեն, քանի որ ադոր համար պետք է իրական պատերազմի մեջ հաղթել։ Սակայն ոչ ոք նման բանի չէր սպասել, քանի որ ադոր հետևանքները Փակվի համար միջազգային գուսացման դեսքով շատ թանկ լան։ Արդեն 1 տարի են ավելի, ինչ կընթանան Անդրուկուլիսյան փանակցություններ խաղաղության պայմանագրին սահմանագծման և տրանսպորտային միջազգներու հարցերու շուրջ։ Հաս գործընթացին շրջանակը Բաքուն պարբերաբար նման գտրուկ հայտարություններ կնե, նշած է Նիգուլին։ Ախլքալա քաղաքի նորվա տոնակատարություն աստարի նախադեսված է 05 սեպտեմբերուն, ասոր մասին կհայտնի ախլքալաքին Սակրեբուլոն։ Ախլքալաքաղաքն այս տարի կդառնային 60 տարեկան, հանդիսավորի միջոցառումները կսկսին ժամը 13:00-ին ախլքալաքին կենտրոնական սպոսայքիին մեջ։ Նշենք, որ ախլքալաքին քաղաքապետան այս տարի քաղաքի նոր վատոնակատարության համար հատկացուցած է 50,000 լարի։ Նախորդ տարի 2023 թվականին հատկացված է 35,000 լարի։ Գարենե Օգանեսյան այն սագավաթիվ չավախցիներն է, որ գրցած է հաղթալ իր Արարատին 5137 մետր բարձրությունը և բիբլիական լեռնակակատին պարզել չավախքեն Արարատ գրությունը։ Մեր հերոսուհի ինտեր 18 տարեկանին սկսած է լեռներ բարձրնալ Թրիչ Կաշավագան ակումբին հետ միասին Արարատ լեռ բարձրնալու միտքն առաջացած է անցյալ տարի 2023 թվական օգոստոսին, բայց իրականությունը դարձած 2024 թվական օգոստոս ամսում։ Կնշեմ, ադահակություններ իհարկե եղած են, սակայն ատոն կանոր չեն խանգարել բարձրնալ Արարատին քաղաքը։ Սկացողությունների մասին խոսելիս կարին են գնշը ամենեն սիրուն էմոցիաներ են ու կագատի են և վերելքին ընթացքը ամեն բաղը կփորձես գալ, սկացի լավ մարդոտ աջակցությունը և ինքսին վախերուս իմ մտքերուս հաղթելուն գամ կունեցայ։ 10 տարեկան կարին է Օգանեսյանը խլքալակին շրջանի Սուլտա գյուղեն է։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։